Maria Majengialov hat patrastum er chartari irents tane skesuri het hima arten Ijevanum vorteg entaniki het hangrvanele lernayin Qarabaghits bernyi tegahanveluts heto orakan miaynak hasnum e tghel 60-its 80 hat ast ajogh pahanjarki isk Ijevani bnutyune tnndavayrne hishetsnum khortsutyun yerevi chem uzgum arazat mchavayrum em ete shorjapatat lava duvel arak Asum e gortsne iren gtel Ijevan galu 3-rd ore kenatsats ambogchahatiki akademia osutsman kentronits statsele ashghatanki heraver aysteg ambogchahatik alyurits patrastvogh hatsamterki tesakanun avelatsel e naev Zhengialov hatsa inch'e ir hamarel e norutyun Qarabagh vor tkhum eink spitak alyurov eink tkhum isk steg ambogchahatikov eink tkhum u shat hamov alinum Կենտրոնում Ղարաբաղի ժենգյալով հացի համ ու հոտը պահպանելու համար ոչ միայն պահանջվող կանաչեղենն են ապահովում, այլև գործիքը։ Սրա անունը Սաջա, շատ հաստ եկած պատրաստված, մենք է Ղարաբաղում դրա վրա ենք խում, ստեղ ճարել են, գտել են, որպեսզի արդեն վրեն կարողանան պատրաստել։ Ամբողջահատիկի ակադեմիայում Մարիամը արցախցի միակ նոր աշխատողը չէ։ Ալեքսը ևս իր մեծ ընտանիքի հետ Իջևանում է ապաստանել։ Ստեփանակերտի տեխնոլոգիական քոլեջի ուսանող էր։ Հիմա ուսումը շարունակում է Տավուշի տարածաշրջանային քոլեջում։ Ուզում է ծրագրավորող դառնալ, բայց զուգահեռ նաև աշխատում է։ Ընտանիքի առայժմ միակ աշխատողն է։ Ստեփանակերտում էլ էի աշխատում էլի Հակուն Ամատատա սրճարանում։ Այնտեղ աշխատում էի արդեն մի համարյա 2 տարի է, որ այնտեղ աշխատում էի։ Իմ աշխատանքը շատ սիրում եմ։ Փորձը ունեմ, լավ է, որ եկել ենք Իջևան, թե մարդիկ, թե բնությունը։ Մեր աշխատանքային թիմը համալրել ենք Արցախից եկած մեր քուր եղբայրներով, ում շատ սիրում ենք, բոլորս փորձում ենք որևէ կերպ աջակցել, ինչ-որ չափով ներդրում ունենալ, փոխելու այդ մարդկանց կյանքը դեպի լավը, ինչքանով որ հնարավորություններս ներում է։ Նոր ու տրամադրող միջավայրը, օրվա հագեցած ժամերը Մարիամին եւ Ալեքսին փոքրինչ մոռացնել են տալիս բռնի տեղահանության ծանր օրերը, ասում են Հայաստանից չեն հեռանալու։ Ռոզա Խաչատրյան, Գայանե Թամամյան, Վահե Թամամյան, Լուրեր։